Երկու երկրների միջև բարեկամության և բարեդրացիական սկզբունքների վրա հիմնված հարաբերություններն էլ ավելի են ամրապնդվել։ Այսպիսին են Ադրբեջանի արտգործնախարարի Վրաստան կատարած պաշտոնական այցի արդյունքները։ Ջեյհուն Բայրամովը մի շարք բարձր մակարդակի հանդիպումների անցկացրել Թբիլիսիում։ Այսօր երկրներն աջակցում են միմյանց ինչպես երկկողմ հարաբերություններում, այնպես էլ բազմակողմ հարթակներում։ Ադրբեջանո-վրացական կապերը ռազմավարական գործընկերության բնույթ են կրում։ Ադրբեջանը հանդիսանում է Վրաստանի գլխավոր առևտրային գործընկերներից մեկը։ Մեր երկրները մեծ դեր են խաղում միջազգային մակարդակով էներգետիկ պաշարների դիվերսիֆիկացման մեջ։ Նախարարներն ընդգծել են երկկողմ ռազմավարական գործընկերության զարգացումը։ Երկու երկրների միջև երկկողմ հարաբերությունները, այդ թվում պետությունների ղեկավարների մակարդակով, արտացոլվում են ոչ միայն խոսքում, այլև գործում։ Տարեստարի ընդլայնվում է երկու երկրների միջև համագործակցությունը։ Մենք աջակցում ենք միմյանց ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, այդ թվում նաև միջազգային ասպարեզում։ Մեզ համար շատ կարևոր է նաև Վրաստանին աջակցությունը, որն Ադրբեջանը ցուցադրել է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի վերջին նիստում, և մենք բարձր ենք գնահատում դա։ Երկու երկրներն էլ բախվել են անվտանգության նմանատիպ սպառնալիքների հետ և նույնական մոտեցում են ցուցադրում նման խնդիրների լուծման հարցում։ Բաքուն և Թբիլիսին ընդգծել են միջազգային իրավական նորմերն ու սկզբունքները հարգելու անհրաժեշտությունը։